Հունվարի 11-ին Գյուղարքունիքի մարզային զինկոմիսարիատի գավառի տարածքային բաժանմունքից հանդիսավոր մեկնարկեց մարզային ձմեռային զորակոչի երկրորդ փուլը։ Հայոց բանակ էին մեկնում գավառի տարածաշրջանի նորակոչիկները։ Մինչ արարողության հանդիսավոր մեկնարկը, նորակոչիկները վերջին բժշկական զննություններն էին անցնում և պատրաստվում Հայոց բանակի շարքերը համալրելուն։ Լավ տրամադրության պատրաստեմ ծառայեմ հայրենիքիս, դուխով գնամ ծառայեմ, հա մասնեմ ընտանիքի։ Գեղարքունիքի մարզի զինվորական կոմիսար Գևորգ Մխեյանը հավաստեց, որ զորակոչի նախապատրաստական աշխատանքները մարզում ընթանում են ըստ սահմանված ժամանակացույցի և աշխատակարգի, և մարզը պատրաստ է զորակոչի առաջադրանքի կատարմանը։ Ընթացակարգը ընթանում է օրենքով սահմանված կարգով, որևիցե ինչ-որ նոր փոփոխություններ չկա։ Ծանոցում ենք, հրավիրում ենք զինակոչիկներին, բուժ զննում անցկացնում ենք նախորոք, և դրանց հետո մաղթում ենք բարի ճանապարհ, ճանապարհում ենք ծառայության ընդամենը։ Գևորգ Մխեյանը նաև տեղեկացրեց, որ 2019 թվականի առաջին զորակոչը մեկնարկել է հունվարի 8-ին և ավարտվելու է հունվարի 31-ին։ Գեղարքունիքի մարզպետի տեղակալ Նարեկ Գրիգորյանը տեղեկացրեց, որ ձմեռային զորակոչի իրականացման աշխատանքները գտնվում են մարզային իշխանությունների ուշադրության կենտրոնում և մարզային զինվորական կոմիսարիատի հետ համատեղ դրանք կազմակերպվում են ընթացակարգին համապատասխան։ Ամեն ինչ արվում է, որպիսի պահպանվի բոլոր կանոնները, երեխեքի տրամադրությունը բարձրեր, ես նոր ներս մտնելուց տեսա, գերազանց դուխով հպարտ կնում են ծառայելու Հայաստանի Հանրապետությանը։ Նորակոչիկներին ուղեկցում էին նրանց հարազատները, բարեկամներն ու ընկերները, նրանք ոչ պակաս ուզված էին և բարեմաղթանքներ ու շնորհավորանքներ էին ուղում իրենց զավակներին, ընկերներին ու թոռներին։ Այսօր առաջին թոռնիկիս եմ ուղարկում բանակ, իրան ցանկանում եմ, որ խաղաղ ծառայություն լինի, իր պարտքը կատարի հայրենիքի նկատմամբ, կհասնի մեզ, կհասնի իր ծնողներին։ Մեր երկրին խաղաղություն լինի, մեր երեխեքին բարի ծառայություն լինի, ոս ու աշկի իրանց վրեն լինի, բարովեթան, բարովքան։ Պարտանում եմ, այո, որ տղա ունեմ, ուղարկում եմ բանակ։ Ամենակարևորը ցանկանում եմ մեր հայ ժողովրդին բոլորին արու զավակ, զինվորներ ծնեն, մեծացնեն, այս ուրատերության մենք նրանցով ենք ապով քնում։ Հա, ցանկանում եմ բոլորին առողջություն, բարի ծառայություն, բարի վերադարձ։ Նորակոչիկներին զինկոմիսարիատից հանդիսավոր կերպով ճանապարհեցին և գեղարվեստական կատարումներով ողջունեցին գավառի երաշտական դպրոցի սաները։ Նորակոչիկներին, նրանց ծնողներին ու հարազատներին շնորհավորեցին և բարեմաղթանքներ հղեցին մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները։ Այսօր շատ գեղեցիկ տոն է մեր բոլորի համար։ Զորակոչը սկսել ենք, մեկնարկը տրված է, ես ուզում եմ մեր նորակոչիկներին շնորհավորեմ, շնորհակալ ենք, որ իրենք գնում են մեր ազգը պահելու, մեր սահմանները պահելու։ Ես ձեզ բոլորից ցանկանում եմ լավ տրամադրություն, բարի ճանապարհ, անփորձանք, ծառայություն։ Ձեր գնալուց հետո մենք և ձեր ծնողները առաստված աղոթք են կանչելու, որպիսի մեր երկիրը խաղաղ լինի, որպիսի դուք խաղաղ ծառայեք և վերադառնաք ձեր ընտանիքներին։ Ծնողներ ջան, մենք բոլորս Աստծու կամոք, չոր աչքով ճանապարհում ենք բոլոր զինվորներին ծառայության և չոր աչքով սպասում նրանց վերադարձին։ Մաղթում եմ, որ մեր երկրի սահմանները միշտ խաղաղ լինի և մեր զինվորները անփորձանք վերադառնան ընտանիք, որովհետև յուրաքանչյուր ծնողի ցանկությունն է, որ իր զինվորը, իր տղան մեկնի ծառայության և վերադառնա ընտանիք, և յուրաքանչյուրս պետք է նպաստենք, որ այն ռազմահերենասիրական դաստիարակության, որ մեր երիտասարդները այսօր մեկնում են, նման ոգով էլ վերադառնան իրենց ընտանիք, իրենց համայնք, իրենց ծնողներին։ Բարի ծառայություն։ Այնուհետև նորակոչիկներն ու նրանց ուղեկցողները ճանապարհվեցին գավառի Սուրբ Աստվածածին եկեղեցի, որտեղ Տեր Գնել Քահանա Մարտիրոսյանը կատարեց օրհնության կարգ։ Բայա պահպանյե, որ նի առաջի կացյալ նորակոչիկ ծառայքս կոտեր, ծնողքն սոցին, իշխանություն կնընթովանյավ Սուրբ և պատվական խաչի վտքով ի խաղաղության փրկեր և ելևաները ոչ թշնովույթ, արժանավոր յագուհության փարավորելս քեզ ընթորև ընսրբող բույթ, այժմ և միշտ հիվավիտյանս հավիտենից ամեն։ Ամենահուզիչը թերևս եկեղեցու բակում կատարվող հրաժեշտի պահն էր։ Նորակոչիկների հարազատները իրենց բարեմաղթանքներն էին ուղում Հայոց բանակի կազմահամալրողներին։ Ներկաներից բոլորն էլ գրեթե նույն ցանկությունն ունեին՝ խաղաղություն Հայոց երկրին և բարի ծառայություն Հայոց զինվորին։
Հալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Գավառը Ռուստանգերություն, ԳՀՄ օր։ Thank you.